Սուրբ խաչիւս աղաչեսցուք զՏէր, զի սովա փրկեսցես մեզ ի մեղաց, եւ կեցցուսես շնորհի ողորմութեան իւրում։ Ամենակալ Տէր Աստուած մեր, կեցո եւ ողորմեա։ Սա լոկ քարոզարշավ չէր մարդկանց հետ շփվելու համար։ Սա քարոզարշավ էր, որ իր մեջ կարողացավ ամփոփել ընկերություն, հարազատություն, ջերմություն, հոգատարություն։ Եվ այս ամենը միասին վերցրած մեզ տանելու է դեպի մեր հաղթանակը։ Քաղաքը իրենց պատկերացմամբ միայն տոմետով եւ բորձուրով է։ Ոչ, քաղաքը բնակչով է։ Բնակիչը պետք է այդ քաղաքում իրեն զգա հարմարավետ եւ ամենակարևոր, երբ որ տեսնի համայնքային իշխանությունը իր կողքը կանգնած է, ինքն էլ ավելի շատ է սիրելու իր համայնքը ու ինքն էլ ամենօրյա աշխատանքով փորձելու է ծառայել իր համայնքին։ Նոյեմբերի 16-ից սկսելու է զարգանալ եւ դառնալ մեր բոլորի երազած համայնքը։ Ժողովուրդ ջան, վստահ ասում եմ, հաղթանակ լինելու է, քանի որ եկել է ժամանակը։ Հաղթանակ! Հաղթանակ! Եկել է մեր ժամանակը, դիմավորելու նոր լուսաբաց, մեր անունը հաղթանակ է, հայ, հույսը պահած, հավատա ոչ մի տարում, իսկականը չի մարում։ Ել հանուն հաղթանակի, ել հանուն քո քաղաքի, քո ուժին իմ ուժը տամ, հավատամ մեզ Հայաստան։ Ել հանուն հաղթանակի, ել հանուն քո համայնքի, քո լույսին իմ լույսը տամ, հավատամ մեզ Հայաստան։ Քո լույսին իմ լույսը տամ, հավատամ մեզ Հայաստան։ Հաղթանակ դաշինք, եկել է ժամանակը։ Քվեաթերթիկ համար 1։